Ռուսները ինչ-որ բան են ուզում կազմակերպել Լաչինի միջանցքում։ Դա է վկայում այն, որ իրենց հսկողության տակ գտնվող Միկ Աբադալյանը շաբաթ օրը իր համախոհներով, իսկ իրականում ռուսական գործակալներով մեկնելու է միջանցք և այնտեղ վրան է խփելու։ Նա ասում է, որ Արայիկ Հարությունյանին է օգնելու, եթե նա կոշտ գործողությունների դիմի։ Ռուսական հերթական արկածախնդրությունը հայերի ձեռքով։ Ռուսները այդ ապացուցել են դարեր շարունակ։ Լիովա Եղիազարյան։ Հայկ Թորոյանը գրում է. 21-րդ դարի համար մեկ հանցագործ և ցեղասպանություն իրականացնող Վլադով Պուտլերի լուսանկարը մինչ օրս փակցված է Արցախի փողոցներում։ Արցախում նրան ասոցացնում են որպես Արցախի փրկիչ, բայց այս ամենի ֆոնին Արցախի իշխանությունները աջակցություն են ակնկալում միջազգային հանրությունից։ Գժվել կարելի է։ Գաղտնիք չէ այն, որ միջազգայինորեն հանցագործ ճանաչված Վլադով Պուտլերի անմիջական հովանավորչությամբ և ռուսական զինտեխնիկայով ադրբեջանական ագրեսոր Ալիևը 2020 թվականին պատերազմը սկսեց Արցախի ուղղությամբ։ 44 օր տևած այդ պատերազմի գրեթե ամբողջ ընթացքում Ռուսաստանը գործ էր դրել Հայաստանի Հանրապետությունում աջեցրած Հայաստանի 5-րդ Շարասյանը, որպեսզի ապահովի Ադրբեջանի հաղթանակը և տարածաշրջան մնցնի ռուս խաղապահներին, այն նպատակով, որ հետագայում Արցախի մնացյալ տարածքների դիմաց ստիպի Հայաստանի Հանրապետության իշխանությանը զիջեն Զանգեզուրի միջանցքը։ Արցախը չի կարող ստանալ միջազգային աջակցություն, քանի դեռ աշխարհի համար մեկ հանցագործը Արցախում համարվում է փրկիչ և դասվում Արցախի էլիտայի սրբերի դասին, ողբամ ձեր վրա։ Ռուսը չլիներ, Հայաստանը Ադրբեջանին կուտեր, Հայկ Թորոյան։ Արմեն Հովանեսյանը գրում է. Լավ դերասանա, բայց վատ ռետոր, ժողովուրդը ստորացված չի, ինչ անի պանոն դերասան վարպետ, գնա նոր մսաղացի բերան։ Հա, պետք եղավ, բա պիտի գնանք, բա ինչ պետք է անենք, այ բայց դուք ու բոլոր ձեր նման հայրենասերները կգան, կմիանան, զենք վերցնեն, թելի ասֆալտ կպատրեն, կռվի ժամանակ կաֆե ռեստորաններում պաթետիկ հայրենասիրական երգեր կլսեն, կպատվիրեն ու հոտնկայս կխմեն, այդ նույն պահին զոհվող ինչ-որ մի հերոսի համար։ Հետո էլ կգնան հրապարակներում կգոռան, դավաճաներ, չկարողացաք, հանձնեցիք հողերը, այ մենք որ լինենք, ի՞նչ, ի՞նչ կանեք, ախր արել եք, որ մինչև հիմա խելքի չեն գալիս, թե պարոնայք ու տիկնայք հայրենասերներ, մտածում եք, մենք ձեզանից պակաս հայրենասեր ենք, կամ ձեր արյունը մուկ կարմիրա մերը դեղի զանգված, անկեղ չեք, խափում եք ու շարունակում պխտորել հայրենիքի ներսը։ Հետգրություն։ Նորից եմ ասում, ինչքան ինքնաբուխ ակցիաները այստեղ Հայաստանում քաղաքականացվի, այնքան տանելու է ձախողման, ինչքան քոչարյանական դաշնակցական հանրապետական ուժերը բեմ դուրս գան, ինչքան նրանց արբանյակները պխտորեն, ավելի է քանդվելու միասնությունը, որը ես տեսնում եմ Արցախում։ Արմեն Հովանեսյան։ Ով ասես ժողովրդին վիրավորում է, քաղաքական ծաղրածոյից մինչև ինչ-որ դերասան, ալկոհոլի քաղաքագետից մինչև Ղարաբաղցի, ինչ-որ բաջի պատգամավոր, զարամյալ կուսակցության անդամից մինչև Քոչարյանի թեյավճարով ընտանիք պահող ինչ-որ պատգամավոր, ժողովրդի արյունը ծծող տզրուկից մինչև բազմոցին պարկած ինչ-որ ստատուս գրող մի խզուզի ես։ Չշարունակեմ, ժողովրդին վիրավորողը ընդամենը պատահական մարդուս բեղնավորված կնոջ վաստակ է, անհայր ու անհայրենիք։ Խոսքերդ ոսկորին կարոտ թուլայի վնգստոց է, տեր է կորցրել ու տիրոջ ոսկոր, տերերդ հետ չեն գալու ու դուք մնալու եք ոսկորին կարոտ։ Լիովա Եղիազարյան։ Երբ Լաչինի միջանցքը փակելու դեմ Ստեփանակերտում սկսեցին ցույցեր անել, մտածեցի, թե նրանք վերջապես խելքի են եկել ու որոշել են պաշտպանել իրենց տունն ու տեղը։ Մտածում էի, որ առնվազն 50-60 հազար հոգով կշարժվեն դեպի Լաչինի միջանցք և թշնամուն կստիպեն բացել այն, որովհետև համոզված էի, որ Ալիևները հազարավոր անզան մարդկանց վրա չէին կրակի, բայց այդպես չեղավ։ Բայց հենց իրենց ելույթներում Արցախի կործանիշ գործիչները մեղադրանքների սլաքը Հայաստանին ուղեցին, համոզվեցի, որ նույնիսկ այդ ծանր պահին նրանք իրենց խոխեքի հետ են, որոնք իրենց թալանած միլիոնները գրկած Երևանում են վերընկել ու մինչև օրս Ալիևների հասցեին գոնե մի թթուխոս չեն ասել։ Էլ չեմ խոսում այն մասին, որ Հայաստանը բռնազավթած այդ ադրբեջանահպատակ անազգ ու անհայրենիքները 20 տարուց ավել ամեն ինչ արել ու անում են հանուն Արցախի չակերտավոր Հայաստանին մատաղանելու համար։ Բա հիմա ինչ են մկան ծակը մտել, ինչու որևէ ծպտուն չեն անում, թե ստեղծված վիճակը նրանց սրտովն է։
Նույնը կարելի ասել նաև Արցախի նախագահի աթոռը զբաղեցնող փակ սենյակում պահկվածի մասին, որը առիթը բաց չի թողնում Հայաստանի Հանրապետության իշխանություններին վարկաբեկելու և Հայաստանում ներքին անկայունություն առաջացնելու համար։ Խոխեքն անհրամայալ, այսքան բանից հետո դժգոհում են, որ իրենց խնդիրը համազգային արձագանք չի առաջացնում։ Դավիթ Ղամբարյան։ Այգ Թորոյանը գրում է. ՌԴ-ի փլուզմամբ կպահպանվի աշխարհակարգը, կպահպանվի Հայաստան ու հայոց պետականությունը։ Հայաստանը սովետի փլուզմամբ ձեռք բերեց դե յուրե անկախություն ու պետականություն, բայց դե ֆակտո մնաց ռուսական լծի տակ։ Հայաստանում ՌԴ-ն տեղադրեց իր ռազմաբազան, իր սահմանապահները, Լևոնի, Սերժի ու Ռոբի ականջից բռնած ստիպեց, որ Հայաստանը դառնա հավկանդամ։ Ստիպեց անդամագրվել ԵԱՏՄ-ին, որը միայն պետք էր ՌԴ-ին և մինչ օրս ոչ հապկանդամակցությունը և ոչ էլ ԵԱՏՄ անդամակցությունը ոչ մի դրական արդյունք չի տվել Հայաստանին, բացի վնասից ոչինչ։ Մենք սովետի փլուզմամբ ազատվեցինք այդ բռնապետական կոմունիստական ռեժիմից ու այլևս ետ վերադարձ չի լինելու։ Հարգելի հայրենակիցներ, ես աջակցում եմ Ուկրաինային և ցանկանում եմ, որ օր առաջ Ուկրաինան հաղթանակ տանի։ Ակամայից փրկելով իմ երկիրն ու հայոց պետականությունը Պուտինա-Թաթարստան երազող ռուբոնների ստոր ծրագրից։ Ես համոզված եմ, որ Ուկրաինայի հաղթանակը սարերի ետևում չէ։ Հայաստանը չպետք է վախենա ռուս աղվեսից, որը իրականում կացին չունի, և պետք է Հայաստանը ամուր աջակցի Ուկրաինային, քանզի ոչ միայն մեր պետականության պահպանման բանալին այդ պատերազմում Ուկրաինայի հաղթանակի դիրույթում է, այլ նաև Ուկրաինան ենթարկվել է ռուսների կողմից ցեղասպանության, իսկ Հայաստանը գիտի ինչ է ցեղասպանությունը և իրավունք չունի ցեղասպան ռեժիմին աջակցելու, առավել ևս նրա հետ որևիցե հարցում գործակցելու։ Հայաստանը օր առաջ պետք է դուրս գա հապկից, պետք է հրաժարվի ԵԱՏՄ անդամակցությունից և Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս շպրտի ռուսական զորքն ու սահմանապահներին։ Իսկ ամենավերջում ՌԴ-ի պարտությամբ Հայաստանի 5-7 շարասյան պարագլուխները կկործնեն իրենց ռուս տերերին, ռուս հովանավորներին և անհնար կլինի խուսափել արդարադատությունից և թալանը ետ վերադարձնելուց։ Ռուսը չլիներ, Հայաստան Ադրբեջանին կուտեր։ Հայկ Թորոյան։ Հայկ Թորոյանը գրում է. ԱԱՑ-ն ուրա։ Եթե ստորագրահավաքով արտաքին վեկտոր փոխել լիներ, ապա Սերբիայի քաղաքացիները վաղուց ստորագրահավաք իրականացնեին և Կոսովոն անկախ հանրապետություն կլիներ։ Այսօր Հայաստանի 5-7 շարասյան պարագլուխներին Ռուսաստանը դրդում է, որպեսզի ցանկացած գնով լեգիտիմ իրավունք տան Ադրբեջանին նոր ագրեսիա ցուցաբերի Հայաստանի սահմանների ուղղությամբ, լայնամասշտաբ պատերազմ սկսի, իսկ այդ փորձերից մեկն էլ հայակվե օրենսդրական նախաձեռնությունն է, որով Հայաստանի 5-7 շարասյունը մանիպուլացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և փորձում է նրանց ստորագրությունները կորզել։ Հայակվե նախաձեռնած անձինք պետք է վերցվեն ԱԱՑ-ի լիակատար խոշորացույցի տակ։ ԱԱՑ-ն պարտավոր է կանխել նման նախաձեռնությունը, դա պետության անվտանգության խնդիր է։ Միաժամանակ ԱԱՑ-ն պետք է մանդրակրկիտ ուսումնասիրի բոլոր ստորագրված թերթիկները, քանզի չեմ բացառում, որ բազմաթիվ անձանց անձնագրերի տվյալների կողքը կարող են կեղծ ստորագրություններ դրվեն։ Վաղը ազգային ժողովում քանակ ներկայացնելու նպատակով հայակվե նախաձեռնության ստորագրությունների քանակը, եթե նույնիսկ 10 միլիոն լինի, միևնույն է, ազգային ժողովի պատգամավորների մեծամասնությունը իրավունք չունի այն հիմք ընդունել և կատարել պրո-ադրբեջանա-ռուսական այդ ցանկությունը։ Ազգային ժողովը կամ Հայաստանը որ րոպեին փորձի որպես առաջին պետություն ճանաչել Արցախը անկախ հանրապետություն, ապա րոպեներ անց Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին բացարձակ իրավունքով լայնամասշտաբ պատերազմ կսկսի Հայաստանի նկատմամբ։ Իսկ դա ցանկանում են ՌԴ-ն, Ադրբեջանը և Հայաստանի Հանրապետության 5-7 շարասյունը։ Նոր պատերազմ չի լինելու, առավել ևս Հայաստանի դրդմամբ։ Այսօր պատերազմը ձեռնտու է միայն մեր թշնամուն։ Հետևությունները թողնում եմ իմ լսարանին։ Հայկ Թորոյան։